Ես խնդրում եմ, որպեսզի բոլորը ֆիքսեն, ախր նույն հնարքն է անում Փաշինյանը, անդադար։ Սկզբից վայ չէ, ոչ մի դեպքում մենք տենց բան չենք անելու, հետո վայ կարող է անենք, հիմա կարծում եմ կարելի է անել, հետո այդ ամեն ինչը հայտնվելու է տեքստում։ Դա մեկ, այսինքն նույն հնարքն է ինչպես արվեց Արցախի պարագայում, ինչպես արվեց առհասարակ սահմանադրական փոփոխությունների հետ կապված, նույն հնարքն է։ Հաջորդը Հայաստանի Հանրապետության չգոյության միակ վտանգը դա Փաշինյանի իշխանության մնալն է, դա երկուս։ Եվ երրորդ, բացի նրանից, որ դա ակնհայտորեն Ադրբեջանի պահանջն է, դա չի թաքցվում, նույնիսկ Ադրբեջանը չի, այսինքն Փաշինյանը այնքան հնարավորություն չունի, նույնիսկ Ադրբեջանի խնդրի գոնե բացահայտ մի պահանջեք է դա, որ ես կարողանամ իմ ժողովրդին խաբել։ Նույնիսկ այդ չի կարողանում Ադրբեջանին խնդրել։ Ես վստահ եմ, որ խնդրել, ու մերժում է ստացել։ Այս ամբողջ ընթացքը դա է ցույց տալիս։ Բայց եթե վերադառնանք այդ դրդապատճառներին, դա ոչ միայն Ադրբեջանի պահանջն է, այլ նաև Փաշինյանի մոլուցքը։ Փաշինյանը մոլուցք ունի, հերոստրատի մոլուցք է, ինքը լավ բանով չի կարող արդեն հաստատ պատմության մեջ մտնել։ Դրա համար փորձում է մաքսիմալ վատ բաներով մտնել։ Ինքը որոշել է, որ պատմության դասագրքերի մեջ պիտի մտնի։ Երևի հիմա հույս ունի, որ իր արևին չորրորդ հանրապետության դրամաբանության մեջ պետք է մտնի պատմության մեջ։ Ես ուզում եմ Փաշինյանին հանգստացնել, թող չանհանգստանա։ Ինքը արդեն որպես դավաճան կապիտուլյանտ պատմության մեջ մտել է։ Էլ մի իզդիր, հերիք է։ Իսկ պարոն Ամիջյանի հասկացա, համերաշխություն դուք չեք պատկերացնում։ Ես չասացի, որ ես համերաշխություն չենք պատկերացնում։ Ես ոչ էլ ասացի, որ չէ, մի վարք եմ նեղություն։ Քննադատությունը նորմալ քաղաքական գործընթացի մաս է, հանրապետականը միշտ էլ ականջալուր է քննադատությանը, մի մասը դրա հաշվի է առնում, դրանից հետևություններ է արվում եւ այլն եւ այլն եւ այլն։ Բայց հասկանում եք, մենք միասին ենք եղել, դուք որպես լուսաբանող, մենք որպես ակցիայի առաջամարտիկ, այն ժամանակ, երբ իրականացվում էր ոստիկանական բռնություն, երբ կիրառվում էին հատուկ միջոցներ ու մենք ոստիկանական բիրտ ուժ կիրառող շարքերի դիմաց կողքի կանգնած էինք։ Հիմա եթե կողքից կանգնածը այդ տեղից գնալու է իր գրասենյակ, ստացած փողերը հաշվի, լայվ միացնի ու ասի գիտեք, այս ինչը վերել է իշխանության ու ինչ որ հեքիաթներ, ստեր, խայտարակ զզվելի հերյուրանքներ տարածի իմ մասին։ Ես այդ մարդու հետ խրամատում, ոնց կանգնեմ։ Այնպես որ իրենք դա պիտի մտածեն։ Իսկ պարոն միասնական օրակարգ չկա, դժվարտոցից բացի։ Կարող եմ ասել, որ Հայաստանի Հանրապետական կուսակցության անունից եւ Հայաստանի Հանրապետական կուսակցության ֆրակցիայի անունից միլիոներորդ անգամ հպարտությամբ նշում եմ, որ Հայաստանի Հանրապետական կուսակցության առաջնային օրակարգն է իշխանափոխությունը։ Այն բոլոր մարդիկ, որոնք այդ բարդ, դժվարին, բայց պատվաբեր պայքարում մեր կողքին հանգնած են, իրենց հետ մենք եւ համերաշխություն եւ եղբայրություն ունենք։ Ադրբեջանի հանրապետական այդուհություն, Գիտեք, մենակ հրճակել եք, թե որոշակի քայլեր։ Լուսինե ջան, ես չգիտեմ ինչով ապտրա պայմանավորված ձեր այդ հարցադրումը, որովհետև կարծում եմ դուք ինքներդ կարող եք պատասխանել, թե մենք մենակ հրճակում ենք, թե քայլեր ենք անում, թե փողոցային պայքարի ժամանակ հանրապետականը որտեղ է եղել, Սևագործ բանվորի կարգավիճակում ամենավտանգավոր կետերում, բացարձակ ուշադրություն չդարձնելով կուսակցական կամ անձնական ամբիցիաների, թե ինչ ահռելի աշխատանք է տարվում տարածքային կազմակերպությունների կողմից, թե ինչի մեր համար առաջնային օրակարգն է հենց իշխանափոխությունը, այլ ոչ թե այս կամ այն խնդիրների լուծումը, թե ինչպես ենք մենք լուծումներ առաջարկում եւ փորձում մեր գործընկերներին ապացուցել, որ կարծես թե impeachment-ի տարբերակը ամենահաջող գործիքակազմն է այդ տրամաբանություն իրականացնելու համար եւս մեկ անգամ ասում եմ, որ impeachment-ը առանց փողոցային պայքարի բացառապես ամենը բառ է։ Ներկա պահին այս պահին Հայաստանի Հանրապետական կուսակցությունը համարել է եւ համարում է, որ Փաշինյանին իշխանությունից հեռացնելու բոլոր հնարավոր բոլոր իրատեսական միջոցները, որոնցից ամենաիրատեսականը մեր կարծիքով impeachment-ն է, անհրաժեշտ է օգտագործել։ 26 թվականի ընտրությունները Հայաստանի Հանրապետական կուսակցության գրասենյակում այս պահին որևէ կերպ չեն քննարկվում։ Մենք դրանով չենք ապրում։
մեր նպատակը Փաշինյանի մոտ իմունություն աշխատելը չի։ Մեր նպատակն է Փաշինյանին իշխանությունից հեռացնելը, որովհետև մենք մեր հայրենիքը ավելի շատ ենք սիրում, քան ցանկացած պաշտոն կամ ցանկացած կամ ես նման բան ասացի։ Պարոն Մամիջանյան, Հիմա ես մի հարցերից ամենաչենք ինչ եք իրենք չունեն իմպիչմենտի հետ կապված համաձայնություն չկա իրենք։ Ներողություն։ Իմպիչմենտի հետ կապված տարաձայնություններ կան։ Ես ասացի, որ տարաձայնություններ կան։ Ես ասում եմ, որ մեր կուսակցության կարծիքով իմպիչմենտը ամենագործուն գործիքն է։ Այդ հարցը պիտի տաք Հայաստան Դաշինքին, ոչ թե ինձ։ Բայց ինչ պատճառ։ Ես նման չեմ ասել, որ կա տարաձայնություն։ Ժողովուրդ, կլինի ես ուրիշների պատճառաբանություններից չխոսեմ։ Ես չեմ ասել, որ Հայաստան Դաշինքը նրան որևէ կերպ դիրքորոշումը հայտնել դեմ, ժամանակին դիմադրության պայքարի ժամանակ, երբ եւ Հայաստան Դաշինքի եւ Պատիոնյան խմբակցության պատգամավորներն էին հարթակում կանգնած իշխան Սաղաթելյանը, եթե չեմ սխալվում, առաջին անգամ է հնչեցրել իմպիչմենտի գաղափարախոսությունը եւ տարբերակը։ 30-ից ավել ձայն ստանալը բարձր։ Կլինի ես Հայաստան Դաշինքի փոխարեն չպատասխանեմ։ Խնդիր չեք տեսնում։ Գիտեք, ես քանի որ մայիսի 4-ին ամենաակնառուն մայիսի 4-ին, երբ ազգային ժողովը հոծ բազմությամբ հայրենասերների շրջապատված էր կամ շրջափակված էր, ոնց ուզում եք անվանել, երբ որ ես դահլիճում էի, տեսնում էի ՔՊ-ականների աչքերի վախը, այդ պատկերը երբ որ աչքերիս առաջա, ես գրեթե կասկած չունեմ, որ լայն հասարակական կոնսոլիդացիայի պարագայում դա լիովին իրատեսական եւ լիովին լուծելի խնդիր է։